Եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Փետրվարի 20-ին Հովհաննես Աբելյանի անվան պետական թատրոնի շենքում տեղի ունեցավ Լոռու մարզխորհրդի նիստը, որի ընթացքում 2014 թվականի կատարված աշխատանքների հաշվետվությամբ հանդես եկավ Լոռու մարզպետը։ Հաշվետվությանը ներկա էր Հայաստանի տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը, Լոռու մարզպետանի վարչության պետեր, համայնքապետեր, պետական ու մասնավոր կազմակերպությունների ղեկավարներ, իրավապահ մարմինների ներկայացուցիչներ, հասարակական սեկտորը ներկայացնող լոռեցիներ։ Վանաձորի Հովհաննես Աբելյանի անվան պետական թատրոնի դալիճում Լոռու մարզպետը տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարին և դալիճում հավաքված լոռեցիներին համառոտ ներկայացնում է 2014 թվականին մարզի առջև ծառացած խնդիրները, դրանց լուծման ուղղությամբ կատարված աշխատանքների հիմնական ուրվագծերը։ Այդ հիմնախնդիրների զգալի և կենսականորեն կարևորագույն մասը լուծվել է հաջողությամբ, և Լոռին իր ծանրակշիռ ավանդն ունի այդ մարտահրավերների հաղթահարման գործում և ձեռք բերված հաջողությունների մեջ։ Եվ որպեսի ներկայացվող թվերն ու ցուցանիշներն առավել ընկալելի ու պատկերավոր լինեն, տարեկան հաշվետվությունը ներկայացում է նորագույն տեխնոլոգիաների օժանդակությամբ։ Հիմնականում արդյունաբերական համարվող մարզում անցնող տարին հատկապես արդյունավետ է եղել գյուղատնտեսության ոլորտի համար։ Արտադրված հացահատիկի, կարտոֆիլի, պտղի և բանջարեղենի ծավալները գերազանցել են նախորդ տարվա ցուցանիշները։ Հատկապես տպավորիչ են մշակվում վարելահողերի քանակի աճի տեմպերը՝ շուրջ 2000 հեկտար։ Ընդհանուր առմամբ մշակվում է մարզի վարելահողերի շուրջ 70%-ը։ Արդյունաբերության ոլորտում նույնպես աճել են արտադրանքի ծավալները, թեպետ դրամական առումով մի փոքր անկում է արձանագրվել կապված համաշխարհային շուկայում պղնձի գների անկման հետ։ 2014 թվականը նշանավորվեց արդյունաբերական խոշոր ձեռնարկությունների շահագործմամբ։ Անցյալ տարի գարնանը շահագործման հանձնեց սպիտակի թռչնաֆաբրիկան, աշնանը սպիտակի տրիկոտաժի ֆաբրիկան, իսկ դեկտեմբերին էլ Թեղուտի լեռնահանքային համալիրը։ Մարզի տարեկան աշխատանքային պլանով նախատեսված 42 միլիարդ դրամի փոխարեն ծախսվել է 43 միլիարդ դրամից ավելի։ 100%-ով կատարվել են համայնքային բյուջեների եկամտային մասը։ Մարզում իրականացված շինարարական աշխատանքների ծավալը գերազանցում է 8.5 միլիարդ դրամը։ Տեսաֆիլմը մանրամասնորեն ներկայացում է նաև տնտեսության մնացած ճյուղերում գրանցված հաջողությունները, նաև բացթողումները։ Ավարտվում է ֆիլմը և դալիճում ծափահարություններ են հնչում։ Շատ գերազանց հաշվետվություններ, ես ինքս էլ տեղյակ եմ, որ շատ լավ աշխատանքներ ա կատարվել։ Շնորհակալություն մեր մարզպետին, մարզպետահանի աշխատակազմին, համայնքի ղեկավարներին եւ բոլորին։ Հաշվետվությունը դրական եմ գնահատում, առաջընթացը կա, երևում է, ուսում է բոլոր բնակավարներում առաջընթացը կա։ Իսկ եթե փոքր ասենք, ասել քի մեկ խնդիր այսօր մարզի առջև ծառացած, ի՞նչ կմատնանշի։ Ընդհանրապես ցանկացած տեղ էլ ես գտնում եմ, որ աշխատատեղը ստեղծումն է կարևորը, որպեսզի մեր ժողովուրդը մնա հայրենիքում, ստեղծագործի աշխատի իր հայրենիքում։ Ֆիլմին հաջորդում է տարածքային կառավարման և արտակարգ իրավիճակների նախարարի ելույթը։ Արմեն Երիցյանը խոստանում է, որ լինելու է հանրապետության բոլոր համայնքներում և անձամբ է ծանոթանալու առկա խնդիրներին։ Ըստ նրա, դրանց լուծման ամենարդյունավետ ձևը համայնքների խոշորացումն է։ Համայնքները պետք է խոշորացվեն, որ մենք կարողանանք գումարներ միջազգային կազմակերպությունների, դա նաև խնդրանքն ու պահանջն է, որ մենք կարողանանք գումարներ նաև վերենք, այստեղ վերակառուցենք մեր դպրոցները, մեր մանկապարտեզները։ Իդեպ Տիամբյոնից և Տելրագրողների հետ զրույցում նախարարը բարձր է գնահատում 2014-ին Լոռու մարզում կատարված աշխատանքները, իսկ Լոռու մարզպետն էլ հատկանշում է այն հիմնական անելիքները, որոնց ուղղությամբ աշխատում են արդեն այս 2015 թվականին։ Մի փոքր սոցիալական լարվածությունը մեծ է, և սոցիալական առումով մենք լուրջ աշխատանքներ ունենք տանելու, այսինքն պետք է ամեն ինչ անենք, որ մարզում նոր աշխատատեղեր ստեղծվի, որպեսզի այս լարվածությունը փոքրինչ չափով մեղմացվի։ Լոռու մարզպետի հաշվետվությունից հետո նախարար Արմեն Երիցյանը եղավ Վանաձորի նոր կառուցվող հիվանդանոցային համալիրի շինարարական հրապարակում, որտեղ արդեն ավարտին է մոտենում Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից ֆինանսավորվող ծննդատան շինարարությունը։ Իսկ հիվանդանոցային մասնաշենքի շինարարության համար պետական բյուջեից 2014 թվականին իրացվել է շուրջ 600 միլիոն դրամ։ Ես հիացած եմ, նոր ասացի, որ իրոք հպարտանում ես, որ գալիս ես, տեսնում ես, որ նոր կառույց է, և տեսնում ես, որ այլ ոչ թե նոր կառույց է, այլ հոյակապ աշխատանք է տարվում, շինարարները տեսնում են, որ ստացավ մոտեցում են ցուցաբերել, և այստեղ լինելու է, կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության լավագույն հիվանդանոցներից մեկը։ Անցնող շաբաթ ջրային տնտեսության պետական կոմիտեի նախագահի ժամանակավոր պաշտոնակատար Գագիկ Խաչատրյանի հետ աշխատանքային այցով Լոռու մարզում էր նաև գյուղատնտեսության նախարարը։ Մարզպետ Արթուր Ալբանդյանի հետ Սերգո Կարապետյանը մարզպետանի դահլիճում անցկացրեց նախորդ տարվա ընթացքում կատարված աշխատանքներին, պետական ներդրումային ծրագրերին և ընթացիկ տարվա գյուղատնտեսական անելիքներին նվիրված խորհրդակցություն։
Անցած գյուղատնտեսական տարին բարեհաջող էր Լոռու մարզի գյուղացիական տնտեսությունների համար։ Պետական աջակցությամբ իրականացվող ծրագրերի, կառավարության ու տեղական իշխանությունների ամենօրյա հետևողական աշխատանքի շնորհիվ Լոռու մարզում մշակվող վարելահողերի ծավալը վերջին մի քանի տարիներին 47-ից հասվել է 78%-ի։ Այս տարի միտում կա մարզում մշակովի հողատարածքներն ավելացնել ևս 2600 հեկտարով։ Հանրապետությունում բուսական և կենդանական ծագման բոլոր մթերքների ցուցանիշով աճ է գրանցվել, որտեղ մեծ է Լոռու մարզի դեր արտադրվել է 73 միլիարդ 700 միլիոնի գյուղատնտեսական արտադրանք, որը կազմում է հանրապետության ընդհանուր գյուղատնտեսական համախառն արտադրանքի 7.4%-ը։ Չնայած ուրախալի ցուցանիշների, նախարարը նշեց, որ անհրաժեշտ է օգտագործել մարզում առկա ողջ ներուժն ու միջոցներն ավելի բարձր արդյունքների հասնելու համար, և այդ պատճառով էլ պետությունը հետևողական է գյուղատնտեսության ոլորտում իրականացնելու տարբեր աջակցության ծրագրեր։ Երկրի գյուղատնտեսության զարգացման միակ ուղին կոոպերատիվների զարգացումն է, իսկ պետությունն այս հարցում օժանդակում է գյուղտեխնիկայի խորհրդատվությունների և հնարավոր այլ միջոցների։ Եվ այդ նպատակով էլ իրագործում է համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման և մրցունակության ծրագիրը, որն արդեն իսկ մեկնարկել է։ Ծրագրի արժեքային շղթայի զարգացման բաղադրիչը նպատակ ունի ապահովել կաթի, մսի, մրգի, բանջարեղենի բարձրաժեք հատապտղի իրացվող և արտահանվող արտադրանքի ծավալային աճը։ Ծրագրով նախատեսվում է ընդհանուր առմամբ ֆինանսավորել 80 ծրագիր, յուրաքանչյուր ֆինանսավորման համար 8000-ից 50000 ԱՄՆ դոլար։ Այս տարի նույնպես գյուղացիական տնտեսություններին կտրամադրվեն մաչելի գներով պարարտանյութեր, դիզելային վառելիք և բարձր վերարտադրության սերմացու։ Նպատակ ունենալով նպաստել հողերի արդյունավետ օգտագործմանը, գյուղատնտեսական մթերքների արտադրության ծավալների ընդլայնման միջոցով գյուղացիական տնտեսությունների եկամուտների ավելացմանը։ Անհրաժեշտ պահանջարկն արդեն հավաքագրված է, գործընթացը մեր մարզի կտրվածքով բարեհաջող է ընթացել, նշեց Սերգո Կարապետյանը։ Վերջինս խոսեց նաև առկա խնդիրներից, գերխնդիրը Լոռիում ոռոգումն է։ Հիմա մենք բանակցում ենք միջազգային մի շարք կառույցների հետ, որպեսզի ֆինանսական միջոցներ ներգրավենք այդ աշխատանքները կատարելու համար։ Նախարարին ուղեկցող ջրային պետական կոմիտեի նախագահի պաշտոնակատար Գայիկ Խաչատրյանը տեղեկացրեց, որ ի տարբերություն նախորդ տարիների 2015 թվականին ջուր օգտագործող ընկերությունների առջև շատ ծեղմ ժամկետներ են սահմանվել համակարգն արդեն իսկ մարտի 1-ից ոռոգման սեզոնին պատրաստելու համար։ Անցած տարի մեր մարզի մի շարք համայնքներ տուժեցին նաև կարկտահարությունից, հակակարկտականներ տեղադրելու գործընթացը հանրապետությունում շարունակվում է, չնայած կան որոշակի խնդիրներ։ Մարզում մի քանի հակակարգտային կայաններ կա, այդ թվում նաև անցյալ տարի տեղադրվեցին, սակայն տարածքներ կա, որոնք ռադիոլոկացիոն ցանցի տակ չեն, այսինքն չի կարելի կառավարել, դրա համար էլ հնարավորություն չկա այդ համայնքներում տեղադրել հակակարգտային կայաններ։ Սակայն հակակարգտային կայանների տեղադրման գործընթացը ամբողջ հանրապետությունում շարունակվում է, դա ծրագրով կա, և այս տարի նույնպես բացառություն չի։ Խորհրդակցությանը համայնքների ղեկավարների կողմից հնչեցին ոլորտին առաջվող մի շարք հարցեր։ Տարվա ընթացքում բազմաթիվ նման խորհրդակցություններ է անցկացվում գյուղնախարի մասնակցությամբ, և մենք ոլորտին վերաբերվող բազմաթիվ հարցեր փորձում ենք հարցերի պատասխանը ստանալ հենց առաջի դեմքից։ Ինչպես տեսաք, համայնքի ղեկավարների մոտ կուտակված հարցեր կային, և այդ հարցերը բարձրացրեցին գյուղնախարարը և ջրային կոմիտեի տնօրենը, սպառիչ պատասխաններ տվեցին, իսկ այն հարցերը, որը բարձրացվեց համայնքի ղեկավարների կողմից, որոնք այս պահին չպատասխանվեցին, ես համոզված եմ, որ առաջիկա օրերին անպայման կուսումնասիրվի գյուղնախարության կողմից, և դրանց պատասխանները նույնպես սպառիչ կտրվեն։ Խորհրդակցության ավարտին գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի և վերնավոր աշխատանքի համար գյուղատնտեսության նախարարության գյուղատնտեսական նվաճումների համար ոսկե մեդալով պարգևատրվեց Մեծ Պառնի համայնքի ղեկավար Գագիկ Պալյանը, ոլորտի մի շարք ներկայացուցիչները լարժանացան շնորհակալագրերի։ Այս պարգևը վերաբերում էր ողջ Մեծ Պառնի օգտագործողներին, իմ բնակիչների աշխատանքի արդյունք էր, որոնք քրտնաջան և տիկնաջան աշխատում են։ Աշխատել հետևողական, բարձրացնել մարզի գյուղատնտեսական ներուժը և հաստատ ավելի լավ արդյունքների կհասնենք, այսպես եզրափակեց գյուղնախարարը, խոստանալով բարձրացված հարցերին էլ հնարավոր լուծումներ գտնել։ Հնայտ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Փետրվարի 18-ին տեղի ունեցավ հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի նիստ, որը վարում էր հանձնաժողովի նախագահ Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Հանձնաժողովն աշխատել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատակազմի հաշմանդամների և տարեցների հիմնահարցերի վարչության հետ համատեղ, հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալական պաշտպանության 2014 թվականի մարզային ծրագրով։ Հաշմանդամություն ունեցող անձանց շրջանում 2014 թվականի ընթացքում կատարված աշխատանքների մասին զեկուցեց հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը։ Վերջինս նշեց, որ հանձնաժողովը հրավիրել է 6 նիստ, որոնցից 4-ը արտագնա։ Լոռու մարզպետի կողմից անցած տարի խրախուսվել են հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող հասարակական և այլ
կազմակերպություններ ու անհատներ։ Հաշմանդամություն ունեցող ավելի քան 20 անձիկ նպատակային ուղեկերով իրենց առողջությունն են բարելավել Աղվերանի առողջարաններում։ Փրկեն երեխաներին միջազգային կազմակերպության կողմից իրականացվել է Life ծրագիրը 2012-2014 թվականի կատարած աշխատանքներից խոսեց վերջինիս տնօրենը։ Հաշմանդամություն ունեցող անձանց մասնագիտական եւ արհեստագործական կարողությունների գնահատում, վերապատրաստումների եւ զբաղվածության ապահովման նպատակով անհատական մասնագիտական զարգացման ծրագրերի մշակում եւ այս բոլոր ուղղությունների գլխավոր կետը խթանել հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի հավասար պայմաններն ու մատչելիությունը։ Վերնշված ծրագիրը կյանքի է կոչվել Հայաստանի 4 մարզերում՝ Արարատում, Գեղարքունիքում, Շիրակում եւ Լոռու մարզում։ Սա նշանակում է, որ այսօր հեկուսկ 500 հոգի ամենաքիչը, առնվազն 500 հոգի այսօր պատրաստ են ինքնուրույն ներկայանալ գործածային։ Ունեն հմտություններ, դասընթացներ, աշխատանք խնդրելու, ինչու՞ չէ նաև զբաղվածության կենտրոնի աջակցությամբ, բայց նաև գիտեն, որ անհրաժեշտ է դիմել զբաղվածության կենտրոն այս խնդրի լուծումը ստանալու համար։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող Լոռու մարզային հանձնաժողովի նիստին խոսվեց նաև հաջողության պատմություն լրագրողական հրապարակումների մրցանակաբաշխության մասին, ինչպես նաև քննարկվեց 2015 թվականի Լոռու մարզային ծրագրի նախագիծը, որը եւ հաստատվեց միաձայն։ Այդուհանդերձ մարզի ղեկավարը հանձնաժողովի անդամներին ծրագրի մասին տեղեկանալու այլ տարբերակ առաջարկեց, որը եւ կգործի այսուհետ։ Բոլորին նախնական տարբերակը ուղարկում է, մարդիկ կունենան առաջարկություններ, դիտողություններ, ինչ որ մի X ժամանակում կներկայացնեն, չեն ներկայացնի, շատ լավ կհամարեն, որ ընդունվել է բոլորի կողմից, բայց սա ամենաճիշտ ու խելոք տարբերակը, այսինքն մենք այդպես ենք անելու։ Մասպետը տեղեկացրեց նաև, որ կառավարությունը տրամադրել է Գանձասար առողջարանում բուժվելու եւ հանգստանալու 18 ուղեգիր, որոնք կտրամադրվեն Լոռու մարզի հաշմանդամություն ունեցող անձանց։ Անետ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մասպետանի ժամ։ Լոռու մարզի գյուղատնտեսների շրջանում ձյանտեղումների բացակայությունը լուրջ մտահոգություններ առաջացրել, նրանց գնահատմամբ ձյանսակավությունը լավ վերկատվություն չէր խոստանում։ Միայն օրերս տեղացած առաջությունը ուրախացրեց գյուղացիներին, աշնանացանից սպասվելիք վերկատվությունն այլևս վտանգված չէ։ Իրավիճակը գնահատել է Լոռու մարզի գյուղատնտեսության ու բնապահպանության վարչության պետը։ Բաց գյուղապետ չունենք, բոլորն աշխատում են ու արդյունք են ցույց տալիս, վստահեցնում է Լոռու մարզի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը։ Նրա խոսքով, երբ կառավարության կողմից աջակցություն կա, գյուղացուն մնում է աշխատել, որպեսզի լավ արդյունք ստանա։ Գրիգոր Հակոբյանը հիշեցնում է նախորդ տարվա ցրտահարությունը, եթե չլիներ կառավարության աջակցությունը, լավ վերքատվություն չէր լինի։ Ասում է մարզի գլխավոր գյուղատնտեսն ու ավելացնում, որ կառավարությունն անվճար հատկացրել էր բանջարանաբուստանային որոշ կուլտուրաների սերմնացուներ։ Անցյալ տարի մենք ունեցել ենք 9300 հեկտար ընդամենը աշնանացան ենք ունեցել, այս տարի մեր աշնանացանը ավելի է բարձացել հեկտարով, 11000, մոտ 11000 հեկտարի քասրել, դա նշանակում է, որ կառավարության կողմից տված է բոլոր սերմացուները, աջակցությունները, որոնք որ մատչելի գներով տալիս են, գյուղացիները օգտվում են այդ մատչելի գներով ազոտային պարարտանյութից, ֆոսֆորական պարարտանյութից, դիզվառելիքից ամենակարևորը, եւ մեծ ցանկատարածությունները ավելանում են տարիս տարի։ Գրիգոր Հակոբյանի խոսքով կառավարությանն արդեն հայտ են ներկայացրել նաև ազոտային պարարտանյութի դիզվառելիքի և սերմնացուների համար։ Վարչության պետն ակնկալում է, որ այս ամենը կհատկացվի Գառնանը, արդեն ապրիլին ըստ ներկայացված հայտերի դրանք կբաժանվեն գյուղացիներին։ Ինչ վերաբերում է գներին, ապա Գրիգոր Հակոբյանը հորդորում է անհոգ մնալ, քանի որ գները կլինեն անփոփոխ, գները չեն բարձրանա, հայտարարում է վարչության պետը։ Եթե ձուն չգար, ուրեմն խոնավություն չեր լինի, ամեն մի բույս, եթե խոնավություն չի լինի, նունակությունը լավ չի ստացվում, մանավանդ աշնանացանի համար, սա շատ մեծ լավ բան էր, որ ձունը անպայման եկավ, բոլորս ուրախացել ենք, որ գոնե մի քիչ ձուն եկավ։ Ինչ վերաբերում է այս տարվան, ապա արդեն 350 տոննա աշնանացան ցորենի առաջին վերարտադրություն ու շուրջ 60 տոննա էլ էլիտային սերմնացու են տվել գյուղացուն։ Հակոբյանը փաստում է, մարզում ցրտահարություն չի եղել եւ ուզում է հավատալ, որ չի լինելու, իսկ օրերը ստեղացած ձյունն էլ ճիշտ ժամանակին էր, ինչպես ասում են գյուղացու աչքը լույս եկավ, սա նրանց հույս է ներշնչում, Գառնանը լավ վերքատվություն կլինի։ Արմեն Մկրտումյան, Լիլիթ Յոլչյան, Մարսպետանի ժամ։ Անցնող չորեքշաբթի Աղթալայ լեռնահաստատուցիչ կոմբինատի շուրջ 200 բանվորներ աշխատանքի չեն ներկայացրել և գործադուլ են հայտարարել պահանջելով հանդիպում ընկերության ղեկավարի հետ։ Դեռևս փետրվարի 15-ին Աղթալայ կոմբինատի 100-ից ավելի աշխատակիցներ հավաքվել ու կոմբինատի ղեկավարներից պահանջել են աշխատավարձերի չափերի վերանայում։
աշխատակիցների պահանջը եղել է նախկին հավելավճարների վերականգնում, ինչը գործել է նախկին սեփականատիրոջ ժամանակներում։ Ըստ դժգոհ աշխատակիցների բանն այն է, որ շուրջ 3 ամիս առաջ ընդհանուր աշխատավարձեր միջեցվել է, դրա փոխարեն բանավոր կերպով աշխատակիցներին պլանի կատարման դեպքում խոստացվել է պարգևատրում։ Պլանն աշխատակիցները կատարել են, սակայն հավելավճարները չեն ստացել։ Երկուշաբթի երեկոյան ընկերության ադմինիստրացիայի զանգահարել են փետրվարի 15-ին աշխատավարձի վերանայման պահանջով աշխատավայրը լքած և բողոքի ձայն բարձրացրած աշխատակիցներին և տեղեկացրել նրանց, որ ազատվել են աշխատանքից։ Չորեքշաբթի ընկերության տնօրենը հանդիպել է գործադուլավորներին ու հայտարարել, որ աշխատանքից ազատվել են 13 մարդ և իրենք չեն պատրաստվում զիջումների գնալ։ Իսկ գործադուլավորներն էլ հայտարարել են, որ չեն պատրաստվում զիջել և պահանջները մնում են նույնը։ Տնօրենը ազատված աշխատակիցներին խորհրդել դիմել դատարան և եթե դատարանը վերականգնի նրանց աշխատանքի մեջ, ապա ինքը ետ կընդունի նրանց։ Ավարտվելու առաջն է նրա համար, որ ում ազատել եք աշխատանքից, վերականգնեք աշխատանքը։ Ես ասեմ ձեզ, այդ հարցին անմիջապես ես պատասխանում եմ։ Մենք դուք պարտավոր եք նրանց, որ աշխատանքից ազատել են, թող դիմեն դատարան։ Դատարանը կորոշի, որ իրենց վերականգնեք, իսկ կորոշի, որ իրենք ճիշտ են քայլել, այդ ժամանակ դուք հարցը կլուծեք։ Երկրորդ հարց։ Դա դրանից հետո որով է պահանջ ունենք։ Կանգնենք այնքան ժամանակ, մինչև մեր պահանջը կատարվի։ Չէ, դե կանգնենք, ես ասում եմ, երկրորդ։ Գործադուլի կանգնենք։ Գործադուլի եմ ասում։ Առաջինը դա է, առաջինից հետո երկրորդ հարցը առաջանում։ Եթե դա կնի, կնի։ Այո, ես էլ ասում եմ, գործադուլի կանգնենք, գործադուլի դուք, ես հիմա իմ աշխատողներին կասեմ, մի հատ ցուցակ կանեն, ցուցակը ներկայացնեն։ Եթե մեծամասնությունը ցանկություն 2/3-ը ցանկություն կունենա գործադուլի, ուրեմն գործադուլը դուք շարունակեք։ Եթե չէ, ես կդիմեմ իրավապահ մարմիններին, որ դուք խանգարում եք մեր աշխատանքին։ Ուրեմն նախ ասեմ, ինչ էր պատճառը, ասենք հավաքվելու։ Մեր պրեմիաները, ասենք ճիշտ է նախատեսված չի օրենքի սահմանված կարգով որպես պարտադիր, դա ասենք հիմնարկի հայացողության տակ է, բայց ասենք դա ամենամեծը վարձատրում էր, որ երբ եկավ աշխատավարձի օրը, մենք ասենք ասած անակնկալ եկանք, որոշեցինք հանդիպենք տնօրենի հետ։ Տնօրենը չցանկացավ, դա հենց ասենք վրդովմունքի պատճառ դարձավ, որ աշխատողները լքեցին աշխատանքային վարը և հանդիպեցին այստեղ, ասենք թողնելով իրաց աշխատավարձը։ Ուրեմն ջարդման արտադրամասում, որ ասենք խիստ վնասակար արտադրամասը, այնտեղ ասենք հանքակարի փոշի գոյությունը, որ պետք է անի փոշի հեռացման համակարգ, դա բացակայում է։ Չկա, տնօրենը բոլորն էլ տեղյակ են և իրանք նշեցին նաև, որ գիտեն, ասենք մենք մեր առողջության հաշվին աշխատելով, մենք դա խնդիր չենք համարել, ասենք դրա համար ցույց չենք տալ, հարցը փողն է։ Ու հավաքվելու ժամանակ, ասենք անգամ ես բարձրացել եմ տնօրենի մոտ, ասին տնօրենը չի իշտի բոլորի հանդիպի, ամենաարտադրամասից երկու աշխատողներ գնացեք և հանդիպեք, գնացինք, խոսացինք, ասինք, որ խնդրում ենք մեզ ճիշտ հասկացել, մենք ցուցարարներ չենք, մենք բողոքողներ չենք, աղթալեցիք աշխատող մարդիկ, ուզում են հարցի լուծումը իմանան, ինչն է։ Ինքը շատ նորմալ ընդունեց, ասավ ոչ մի խնդիր չկա, ոչ մի վտանգ չի սպառնում, ասինք, որ ասենք գնացել է հանդիպել, որ իմանա ինչ է, իրա չեն հեռացնի։ Եվ երկու օր անց իմանում ենք, որ այն մարդկանց, ովքեր իրանք համարել են որպես ցուցակական, որպես առաջնային ինչ-որ գլխավոր դերում, մարդկանց հեռացել են։ Եվ դա մենք չենք ընդունում, դրա համար մենք բոլորս կայնացենք։ Եթե այսօր հեռացել են 13 հոգու, կհեռացնեն նաև իրանք 200 հոգու։ Սակայն ուրբաթ հայտնի դարձավ, որ այնուամենայնիվ հաշտություն է կայացել դժգոհ բանվորների ու տնօրինության միջև։ Տնօրենը չեղյալ է հայտարարել տրված ազատման հրամանները, խոստացել աշխատավարձերի բարձրացման հարցը քննարկել 2 ամիս անց։ Արդյունքում լեռնահանքային ֆաբրիկան վերսկսել է բնականոն գործունեությունը։ Դիակոնիա միջազգային բարեգործական հասարակական կազմակերպությունն արդեն 3-րդ տարին է Լոռու մարզպետարանի հետ համատեղ մարզի տարբեր տարածաշրջաններում իրականացնում է բարեգործական բազմաբնույթ ծրագրեր։ Ծրագրերից մեկը սննդով աջակցումն է բնակչությանը։ Այս անգամ սննդով լիարքեր Թումանյանի տարածաշրջանում բաժանվեցին Ալավերդի և Թումանյան քաղաքների, ինչպես նաև սահմանամերձ Ջիլիզա համայնքի բնակիչների։ Ծրագրում ընդգրկված են բազմազավակ սոցիալապես անապահով և կյանքի դժվարին իրավիճակում գտնվող ընտանիքներ։ Այս անգամ մարզպետի հանձնարարականով կատարվել է ուսումնասիրություն և ծրագրում ընդգրկվել են ոչ միայն սոցիալական ծառայությունում գրանցված ընտանիքներ, այլև ընտանիքների ցուցակ ներկայացրել է նաև Ալավերդու քաղաքապետարանը։ Այս ծրագրով օգնությունից օգտվեցին նաև ազատամարտիկների ընտանիքներ։ Նույն ծրագիրն իրականացվում է նաև մարզի Վանաձոր և Ստեփանավան քաղաքներում։ Դիակոնիա կազմակերպության ներդրումներով Թումանյան քաղաքում շահագործվում է կարի արտադրամաս, Լոռու համայնքում հիմնվել է մեղվաբուծական փոքր տնտեսություն, առաջիկայում էլ ջերմոցային տնտեսություն կհիմնվի, Վանաձորի հատուկ դպրոցում սպասվում են տարբեր այլ ծրագրեր։
մենք նախատեսում ենք դիակոնիայի հետ, դա իրենց առաջարկն է իհարկե, որպեսզի այն ընտանիքները, որոնք բազմազավակ են եւ իրենք կցանկանան իրենց աշխատուժով ստեղծել ուրեմն իրենց այսպես ասենք ունեցվածքը, կարվեն տարբեր ծրագրեր, մասնավորապես օրինակ մարդը կարող է ինքը որպես անհատ զբաղվել ասենք կարով, կարող է անասուններ պահել, հող մշակել։ Եթերում Մարսպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այժմին համայնքային նորություններ։ Գյուղատնտեսական կենդանիների հիվանդությունների կանխարգելման միջոցառումները 2012 թվականից Հայաստանում իրականացվում է Գյուղատնտեսության նախարարության անասնաբուս սանիտարիայի սննդամթերքի համատանգության և բուսսանիտարիայի ոլորտի ծառայությունների կենտրոն պետական ոչառևտրային կազմակերպությունը, կենտրոնի կազմում ընդգրկված շուրջ 685 համաճարակաբանների միջոցով։ Մեր թղթակից Մելի Կոլոլյանն է եղել ուզունում։ Յուրաքանչյուր տարի Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարությունը գյուղատնտեսական կենդանիների պատվաստում ծրագրի շրջանակում իրականացնում է կենդանիների վարակիչ հիվանդությունների, այդ թվում նաև կենդանիների և մարդկանց համար ընդհանուր վարակիչ հիվանդությունների կանխարգելման ուղղված անասնահակահամաճարակային միջոցառումներ հետևյալ հիվանդությունների նկատմամբ. գյուղատնտեսական կենդանիների բրուցելիոզ, խոշոր եղջերավոր կենդանիների տուբերկուլիոզ, սիբիրախտ, մանր եղջերավոր կենդանիների բրածոտ, դաբախ, պաստերիլիոզ, խշխշամպալ, լեպտոսպիրոզ, խոզերի դասական ժանտախտ, թռչունների Նյուքասլ հիվանդություն։ Առաջիկա մանասնաբուժները կսկսեն կենդանիների գարնանային պատվաստումները։ Օձուն համայնքն ունի 1500 գլուխ խոշոր եղջերավոր անասուն։ Այդ պատճառով գյուղը նաև երկու անասնաբուժ ունի։ Վերջերս երկու անասնաբուժների պարտավորությունների շրջանակն են լայնվել ու պատվաստումներ իրականացնում են նաև Հարևան Հակվի գյուղում։ Անասնաբուժ Սամվել Խանվելյանը նշում է, որ վերջին 10 տարում Օձունում կենդանիների հիվանդությունների բռնկումներ չեն եղել, իսկ ահա Հակվիում նախորդ տարի խոզերի աֆրիկյան ժանտախտի դեպքեր գրանցվեցին։ Աֆրիկական ժանտախտ բռնկում տվեց, կարանտին էլ դրվեց, հիվանդության այդ ասենք կենդանի, որը որ հիվանդ էր, ասենք սատկել էր, հոր կփորեցին, բեկարի հոր ունեն։ Լցին մեջը որն էլ, որ առողջ չէր, նրանց էլ սատկացին, լցին, ընդեղ որ վարակը, խոզը չլնի, վարակը վերանա։ Անասնաբուժներն այսօր պայմանագրային աշխատողներ են, որոնց վարձատրությունը շատ ցածր է, ասում է անասնաբուժը, մանավանդ որ աշխատանքը շատ է։ Հատկապես պատվաստումների շրջանում անասնաբուժները բազմաթիվ խնդիրներ են հաղթահարում, օրինակ ասենք գյալաներ հասնելու ու տեղում պատվաստումներ կատարելու ժամանակ, լինում են նաև դեղորայքի ուշացման դեպքեր։ Պաստելոզ անցյալ տարի տվին մայիսին, կենդանիները արոտային շրջանում էին, գյուղապետ եթել են գնացել սարը, բռնելը կարակա, սրսկելը կարակա, հնարավորությունները սուղ է, էլի պետք է գոնե մսուրյանին տան, այստեղ սրսկենք, պատրաստ կնայել, որ սարի խնդիրների առաջ չկան։ Անասնաբուժ հոր մասնագիտությունն ունի նաև Արթուրը։ Ճիշտ է, հոր նման կարմիր դիպլոմով չի ավարտել, սակայն սովորել ու աշխատել է իր մասնագիտությամբ։ Որոշ ժամանակ նվազագույն աշխատավարձով աշխատելուց հետո որոշել է զբաղվել անասնապահությամբ, հիմնել փոքր անասնապահական տնտեսություն։ Արթուրը նշում է, որ հողագործությունը եկամտաբեր չէ, իսկ անասնապահության միջոցով կարողանում է եկամուտ ստանալ, մանավանդ որ վերջին տարիներին մսիկինը բարձր է։ Ես գոհ եմ մսիկինից, շատ գոհ եմ, քանի որ ես սանից 10 տարի առաջ, որ հիմնական անասուններ եմ մորթել կամ վաճառել, հիմա խոսքի կես գնով եմ, հիմիկվա գնի հետ համեմատած կես գնով եմ այն ժամանակ տվել, իսկ հիմա շատ լավ է, դաժե որ մի քիչ էլ իջնի, այսօրվա դրությամբ գնի սահմանը, մի քիչ էլ իջնի, էլի ձեռնտու է, ես իրացման խնդիր ընդհանրապես չունեմ, մեծ կոմ պետք է նորից սարքվի, որովհետև քիչ է, այսքան քառակուսին քիչ է, իսկ եթե պահում ես, զբաղում ես, պետք է ավելի շատ ընդլայնես, որ օգուտ ավելի շատ ունենաս։ Վերջին տարիներին հայկական շուկայում գնալով ավելանում է անորակ արտասահմանից ներգրվող մսի քանակը և բանկերի ու պետության կողմից վարկային բարենպաստ քաղաքականություն վարելու դեպքում մեր երկիրը կարող է արտադրել ներքին կարիքներին անհրաժեշտ մսի ամբողջ պաշարը և դեռ մի բան էլ արտահանել, հատկապես խոշոր եղջերավոր անասունների քանակի մեծացման մեծ հնարավորություններ կան, քանի որ Հայաստանը տարածաշրջանի միակ երկիրն է, որ ունի անհրաժեշտ քանակությամբ ամառային արոտավայրեր։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Ստեփանավանի տարածաշրջանի Ուրուտ համայնքում հիմնականում զբաղվում են անասնապահությամբ։ Գյուղն ունի բավականաչափ արոտավայրեր, մոտ է նաև քաղաքին։ Վերանորոգված է Ստեփանավան-Ուրուտ ավտոճանապարհը, գյուղացիներն էլ նախընտրում են զբաղվել անասնապահությամբ։
Յուրաքանչյուր գյուղացուն հասանելի քողաբաժինը ուրոտում կազմում է շուրջ 3 հեկտար, որից 1.5 հեկտար կազմում է վարելահողը, նույնքան էլ խոթարքը։ Շատերը վարելահողերը եւս օգտագործում են որպես խոթարքներ։ Գյուղապետ Սերգո Ջուհակյանը նշում է, որ գյուղի շուրջ 900 հեկտար վարելահողերի շատ փոքր մասն է մշակվում։ Գյուղը հաճախակի կարգտահարվում է, մաշված է գյուղտեխնիկան, այդ պատճառով էլ վարելահողերը գյուղացիներն օգտագործում են որպես խոթարքներ։ Խոտի անասնակերի պակաս ուրոտում չեն ունենում, նաեւ կարողանում են վաճառել ու եկամուտ ապահովել։ Խնդիր չկա նաեւ կաթի իրացման հետ կապ Տաշիրից գալիս են, տեղից վերցնում ենք աթը անհատներից պայմանագրային իրենց վերցնում են, պրոբլեմ չկա կաթի իրացման։ Այժմ գյուղի միայն խոշոր եղջերավոր անասունների գլխականակը հասնում է մինչև 1900-ի։ Անցած տարվա նկատմամբ մի 60 գլուխ պակասել է, բայց էլի բարձր էլի ուրիշ գյուղի համեմատեմ էլ մոտ շատ է։ Մելանիա Սարգսյանի ընտանիքը անասնապահությամբ է զբաղվում։ Մեծ եկամուտներ չեն ստանում, սակայն գյուղում ապրելով կարողանում են այս կերպոքալ ընտանիքի կարիքները։ Խնդիր է հատկապես հեռավոր արոտավայրից խոտի տեղափոխումը, ասում է Տիկին Մելանյան։ Դա նաև կապված է մեծ ծախսերի հետ։ Հեռվից է, հանդից է, լրիվ ու ծախսեր է, անասուններ են էլի, թե հիմա 3 կովա, 1 հորթ է։ Հիմա կովերը ցամաքել են, իսկ ամռանը գյուղացիները կաթը վաճառել են 160 դրամով, մաչելի է նաև մսի գինը։ Ավելի շատ գումար վաստակում են մսավաճառները, քան անասուն պահող գյուղացին։ Միսը ներկայիս 1300 դրամով, օրինակ 1500 չաղանասունները, շատ էժանով։ Տարբերությունը շատ է շուկայում ու գյուղում վաճառվող մսի ու կաթնամթերքի մեջ, ասում են ուրուտեցիները։ Նախկինում գյուղացիները մշակում էին հողատարածքները, հիմա բավարարվում են միայն տնամերձ հողամասերը մշակելով, ասում է Այդա Մարտիրոսյանը։ Մեր տնտեսությունն ենք վարում, տղասա զբաղում այդ գործերով, ես օգնում եմ, ասենք կթելա, բանա, դե մեզ համար էլ ենք անում, մեր ձմեռվա, այսպես ասած, ապրուստը, յուղը, բան իրա ամեն ինչը անում ենք, վաճառում ենք, կաթներ ենք վաճառում, ամառվա ընթացքում, որ ես արձակուրդ եմ, ես ինքս եմ մշակում իմ կաթը, ու իմ, այսպես ասած, ապրուստը հոգալուց հետո այն ավելորդը վաճառում եմ։ Դաշտավարությունը եկամտաբեր չի, ասում են ուրուտում ու հավելում, որ գյուղից շատերը մի քանի տարի շարունակ գյուղատնտեսական վարկեր են վերցրել, հող մշակել, սակայն ձախողվել ու այսուհետ գերադասում են զբաղվել անասնապահությամբ։ Մանե Խլոպուզյան, Մերի Կոլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ստեփանավանի կոմունալ տնտեսություն բազմազնետիրական ընկերությունը ըստ Ստեփանավանի քաղաքապետանի հետ կնքված պայմանագրի արդեն մի քանի տարի իրականացնում է քաղաքի սանմակրումն ու աղբի տեղափոխումը։ Ձմռան շրջանում կոմունալ ծառայության պարտականություններից է նաև ներհամայնքային ճանապարհների անցանելիության ապահովումը։ Վերջին օրերին Ստեփանավանի կոմունալ տնտեսությունում աշխատում են ծանրաբեռնված, օրվա մեջ մի քանի անգամ մաքրվում են ճանապարհներն ու մայթերը։ Ձյանառատ տեղումներն անակնկալի չեն բերել կոմունալ տնտեսության աշխատակիցներին։ Ստեփանավանի կոմունալ տնտեսություն բազմաժնետիրական ընկերության խորհրդի նախագահը նշում է, որ ունեն բավարար քանակի տեխնիկական միջոցներ ու աշխատակիցներ քաղաքի ճանապարհներն անցանելի պահելու համար։ Դժվարությունը միայն կանում են անում, որ ասենք կան նեղ փողոցներ, որոնք ասենք մեզ զիլ մեքենաները մի քիչ մեծ դժվարությամբ են մտնում, բայց ընդհանրապես կասեի, որ նորմալ աշխատանքները գնում են։ Այս օրերին քաղաքում աշխատում է մաքրող 5 միավոր տեխնիկա։ Ձմեռային սպասարկման ժամանակ հատկապես տեղումների դեպքում կոմունալի աշխատակիցներն աշխատանքային օրը սկսում են առավոտյան ժամը 4-ից և աշխատում են մինչև ուշ 3-ը, որպեսզի քաղաքի բոլոր փողոցները, բոլոր ճանապարհները լինեն երթևեկելի։ Անընդհատ աշխատելու ենք։ Անընդհատ աշխատի, ինչքան մինչև ասֆալտը չբացվի։ Չենք կարող ասենք մի անգամ գնում ենք, երկու անգամ, որը ամեջ կարող է փողոցը մի 6 անգամ էլ գնանք, 10 անգամ էլ գնանք։ Ռազմիկ Պապյանը նշում է, որ դեռևս աշնանը ձեռք է բերվել ու պահեստավորվել նաև անհրաժեշտ քանակի աղի ու ավազի խառնուրդ, որն էլ ցանվում է ներքաղաքային ճանապարհներին։ Առատ տեղումների պատճառով քաղաքում անանցանելի ճանապարհներ չկան, իսկ կոմունալ տնտեսության աշխատակիցներին մայթերը մաքրելու գործում օգնում են նաև քաղաքացիները։ Ստեփանավանցիները կոմունալ ծառայության աշխատանքից դժգոհ չեն, ասում են ճանապարհներն ու մայթերը անցանելի են։ Մաքուր, ամեն ինչը նորմալ, համեմատած մյուս տարիների շատ լավ է։ Անցանելի են լինում։ Մաքուր է, գոհ ենք, շատ գոհ ենք։ Պարտադիր մաքրում են, շատ գոհ ենք, շատ շնորհակալություն մեր քաղաքապետին։ Մաքրում են, բա ինչ են անում։ Ստեփանավանի ներքաղաքային փողոցներն անցանելի են ու անընդհատ մաքրվում են, իսկ ահա Ստեփանավանի թունելից մինչև քաղաք ճանապարհը, որը սպասարկում է Ստեփանավանի ճանշինը, առավոտյան դեռևս մաքրված չէր, թեև ճանապարհը երթևեկելի էր, իսկ սպասարկող կազմակերպության տնօրենից հեռախոսով տեղեկացանք, որ ճանապարհները անընդհատ մաքրվում են, ցանվում է աղ ու ավազ։
Մերիկոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության զբաղվածության պետական ծառայության Ալավերդու տարածքային գրասենյակը ելրումը նախորդ տարիներին իրականացվող ծրագրերի 2015 թվականից իրականացնում է նաև մի շարք նոր ծրագրեր։ Իրականացվող ծրագրերի շահառուները միայն գործակալությունում հաշվառված անձինք են, որոնց թիվը կազմում է 1002 գործազուրկ և 1043 աշխատանք փնտրող։ Ուժի մեջ է մտել զբաղվածության մասին նոր օրենքը, որով սահմանվել են նոր կարգեր ու նոր ծրագրեր։ Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը որդեգրել է նոր քաղաքականություն։ Եթե մինչև այս ուրեմն զբաղվածության կենտրոնները դրամադրում էին աջակցություն միայն գործազուրկին, միայն աշխատանք փնտրողին ծրագրեր իրականացնելու համար, հիմա արդեն ավելի շատ աջակցում են գործատուին նոր աշխատատեղեր ստեղծելու նպատակով։ Գործակալություն այս ծրագրի համար դիմել են գործատուներ, ներկայում ընթացքի մեջ են փաստաթղթերի ընդունման հետ կապված աշխատանքները, պայմանագրերը կնքվելու են մարտից։ Գործակալություններն ունեն նաև փոխհատուցման ծրագրեր, որով էլ հաշմանդամներն ու անմրցունակ աշխատանք փնտրողները գործակալության միջոցով տեղավորվում են աշխատանքի։ Այս դեպքում ևս աջակցություն պետության կողմից ստանում է գործատուն։ Ունենք ծրագիր միանվագ օգնություն գործատուին, որը այս պահի դրությամբ սահմանվում է 200,000 դրամ նոր աշխատատեղ ստեղծելու համար։ Գործակալության կողմից իրականացվող ծրագրերում կան նաև ձեռնարկատիրությունը խթանող ծրագրեր։ 2015 թվականին հաստատված եւ իրագործվող ծրագրերից է նաև գյուղատնտեսության ոլորտի աջակցության ծրագիրը։ Տվյալ քաղաքացին, եթե իր հողամասում ինքը սկսում է աշխատել, նրա համար օրական 4000 դրամ տրվում է, որպեսզի ինքը մշակի իր հողը։ Սահմանված է նաև առավելագույն գումարի չափը, գյուղացին չի կարող ստանալ 350,000 դրամից ավել գումար, ասում է Նունե Անտաշյանը։ Գործակալության պետի խոսքով այս ծրագրի արդյունավետությունը բավականին բարձր է։ Գործազրկության նպաստները, որ հավել են, արդեն դրա փոխարեն տրվել են այս ծրագրերը, որոնք որ ես գտնում եմ ավելի արդյունավետ կլինեն եւ ավելի նպատակային։ 2015 թվականին շարունակվում է նաև նախորդ տարիներին իրականացված ծրագրերը, որոնցից մեկը այլ վայր ծրագիրն է։ Այս ծրագրի շնորհիվ մի շարք ալավերդի մասնագետներ, որոնք աշխատանք էին փնտրում, աշխատանքի են տեղավորվել Հանրապետության այլ բնակավայրերում։ Նույն ծրագրի շրջանակում մեկ մասնագետ տեղափոխվել է ալավերդի։ Մանե Խլոպուզյան, Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Տաշիրի Ռադիշևի անվան նախկին ռուսական դպրոցը 2011 թվականից գործում է Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության ենթակայությամբ ավագ դպրոցի կարգավիճակով։ 2006 թվականին նշվել է հարուստ ավանդություններ ունեցող դպրոցի 100-ամյակը։ Հայաստանի լեզվի մասին օրենքների փոփոխությունից հետո ռուսական դպրոցը դարձել է հայկական, սակայն դեռևս գործում են մի քանի ռուսական դասարաններ, որտեղ բոլոր առարկաները դասավանդվում են ռուսերեն լեզվով։ Դպրոցն այսօր ունի 408 աշակերտ, սակայն աշակերտների թիվը տարեց տարի նվազում է։ Երկու դպրոցի շրջանավարտներն են 9-րդ դասարանի ավարտած երեխաներն են գալի մեր դպրոց, եւ իրենց մոտ աշակերտների թիվը քանակ ավելի պակասա, դրա համար մենք դպրոցի մեր աշակերտի թիվը ամեն տարի նվազում է։ Անցյալ տարի սեպտեմբերին մենք մեր աշակերտների թիվը 60 աշակերտով պակասեց, ու այս տարի սեպտեմբերին էլ գիտենք, որ մոտավորապես նույն քանակով աշակերտներ պակաս կլինեն։ Այս ավագ դպրոցը Տաշիրում միակն է, քոլեջներ, վարժարաններ քաղաքում չկան։ Ավագ դպրոցն ունի նաև արհեստագործական հոսք։ Տարիներ առաջ քաղաքի ուսումնարանը լուծարվեց ու միացավ դպրոցին։ Արհեստագործական հոսք հաճախում են հիմնականում Տաշիրի տարածաշրջանի գյուղական համայնքների աշակերտներ։ Այստեղ ևս կա աշակերտների թվի պակաս։ Ուղղակի մասնագիտական կողմնորոշում ենք տալի, որ հետագայում շարունակեն ուսումը քոլեջներում կամ վարժարաններում։ Շատ են դիմողները այդ հոսքում։ Այդ հոսքում ընդամենը 3 դասարանը, դասարանների աշակերտների թվի պակասություն կա, որովհետև այսօր բադրությամբ մենք պատրաստում ենք ֆերմեր մասնագիտությամբ, ցանկացողների թիվը շատ քիչ է։ Երիտասարդներին այս մասնագիտությունը այլևս չի հետաքրքրում։ Ֆերմերներին նախկինում ուսումնարանը տալիս էր նաև տրակտորի ու ավտոմեքենայի վարման, այսինքն վարորդական իրավունք, իսկ հիմա նման թույլտվություն դպրոցը չունի։ Սա ևս պատճառ է հանդիսացել այս հոսքում աշակերտների թվի նվազման։ Տաշիրում ռուսական համայնքը սկսեց նվազել հատկապես 90-ական թվականներին։ Նախկինում ռուսական դպրոց ընդունվելու առաջին պայմաններ ծնողներից մեկի ռուս կամ այլազգի լինելը։ Հետագայում երեխաները ռուսական դասարանում ընդգրկում էին ըստ ցանկության։ Ռուսական կրթություն ստանալու ցանկացողներ հիմա էլ շատ կան, սակայն դպրոցում հիմա ռուսական միայն 4 դասարաններ են գործում։
5-րդ դասարանը, 6-ը, 7-ը, 8-ը, 4 դասարան ունենք։ Ռուսական դասարաններում սովորող աշակերտների դպրոցն ավարտելուց հետո կփակվեն այս դասարանները նույնպես։ Այս ամենից զատ կա նաև ռուսերեն դասավանդող մասնագետների խնդիր։ Դպրոցում կան ռուսերենի ուսուցիչներ, որոնք հայերեն նույնիսկ խոսել չգիտեն, և խոսք չի կարող լինել հայերեն դասավանդելու մասին։ Ռուսական հոսքի դասարանների փակվելուց հետո նրանք կմնան առանց աշխատանքի։ Լյուբով Ներսիսյանն արդեն 35 տարի է աշխատում է դպրոցում։ Շատ է ափսոսում, որ շուտով դպրոցում այլևս ռուսական դասարաններ չեն լինի։ Մենք շատ մեծ ռուսական համայնք ունեինք։ Ամբողջ Հայաստանում երևի թե ռուսերենի մակարդակը բարձր էր մեզ մոտ Կալինինոյում, քանի որ մեր քաղաքն ու շրջանը հիմնականում ռուսներով էր բնակեցված։ Շատ հայտնի մարդիկ, շատ գիտնականներ մեր շրջանից մեր դպրոցի շրջանավարտներ են։ Կարծում եմ, սխալ է ռուսական դասարանների գործունեության դադարեցնելը։ Դպրոցն այժմ ռուսական դասագրքեր և անհրաժեշտ գրականություն ստանում է Հայաստանում Ռուսաստանի դեսպանատան կողմից։ Մերիկ Օլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, ցտեսություն և ամենայն բարի ձեզ։